Հղեությունը կնոջ օրգանիզմում մեծ փոփոխություններ է ենթադրում։ Առողջ եւ անվտանգ հղեություն տանելու եւ առողջ երեխա ունենալու գրավականը կարող է դառնալ գիտելիքն այն մասին, թե որ փոփոխություններն են օրգանիզմում համարվում նորմալ, որոնց դեպքում է հարկավոր զգուշանալ եւ որ փոփոխություններն են, որ ռիսկային են եւ անհապաղ բժշկին դիմելու անհրաժեշտություն կա։ Ինչ փոփոխություններ են կատարվում կնոջ օրգանիզմում հղեության ընթացքում։ Որ փոփոխություններն են, որ համարվում են ֆիզիոլոգիական եւ նորմալ։ Իսկ որ փոփոխություններն են, որ վտանգավոր են եւ ռիսկային մոր եւ պտղի առողջության համար։ Երբ է պետք անհապաղ դիմել բուժհաստատություն եւ որ դեպքում է, որ կարելի է ինչ-որ ժամանակ սպասել։ Հղեության ընթացքում տեղի ունեցող փոփոխությունների եւ բոլոր վտանգի նշանների մասին կիմանաք՝ դիտելով վտանգի նշանները հղեության ընթացքում ուսուցողական ֆիլմը։ Ժամանակակից աշխարհում չափազանց կարևոր է պլանավորելուց սկսել ապագա երեխայի մասին երազանքները։ Մինչ հղեության շրջանը հետազոտվածույքը ավելի շատ հնարավորություն ունի խուսափելու հետագա բարդություններից եւ վտանգի նշաններից հղեության ընթացքում։ Հղեությունը մի նոր երևույթ է այս կնոջ կյանքում եւ ինքը կարելի ասել քննություն է բնության առջև, որքանով ես դու պատրաստ այդ ֆիզիոլոգիական փոփոխությունները կրել ֆիզիոլոգիականի շրջանակներում եւ լույս աշխարհ բերես առողջ երեխա։ Հղեության ժամանակ այնպիսի մեծ հորմոնալ փոփոխություններ են տեղի ունենում, որի պատճառով առաջանում են որոշ փոփոխություններ կանանց մոտ։ Ես կուզենայի, որ ամեն մի կին կարողանար իմանալ, որ փոփոխություններն են հղեության ժամանակ համարվում ֆիզիոլոգիական, այսինքն նորմալ, եւ որ փոփոխություններն են վտանգի նշաններ ներկայացնում, որոնց ժամանակ նա պետք է դիմի բժշկի։ Եվ այսպես, հղեության ընթացքում փոփոխությունները լինում են երկու տեսակի. Փոփոխություններ, որոնք համարվում են ֆիզիոլոգիական, այսինքն նորմալ, որոնց դեպքում անհանգստանալու կարիք չկա, եւ կան փոփոխություններ, որոնք ռիսկային են համարվում հղեության պարագայում, որոնց նկատելուն պես հղեկինը պետք է հայտնի այդ նշանների մասին հղեությունը վարող բժշկին կամ պիտի հիվանդանոց դիմի։ Այժմ ներկայացնում ենք այն նշանները, որոնք համարվում են նորմալ եւ օրինաչափ հղեության ընթացքում։ Քանի որ մեծ հորմոնալ փոփոխություններ են տեղի ունենում հղեության ընթացքում, իրենց մոտ առաջանում է հոգնածության զգացում եւ քնելու նաեւ քնկոտություն, քնելու ցանկությունը մեծանում է։ Նորմալ հղեության ժամանակ առաջանում են նաև սրտխառնոց, փսխումներ, որոշ ախորժակի իջեցում կամ հակառակը բարձրացում։ Կսկագեղձերն են մեծանում։ Դա միայն հղեության ժամանակ է այդպես լինում, հղեությունից հետո անմիջապես նրանք ընդունում են իրենց նորմալ տեսքը։ Կատն արտադրություն կարող է սկսել։ Դա պետք է դիտել որպես նորմալ երևույթ։ Որոշ հղիների մոտ կարող է առաջանալ փորկապություն։ Աղիների պերիստալտիկան բավականին դանդաղում է։ Այդ պատճառով փորկապություն է լինում։ Հղիների մոտ առաջանում է նաև հաճախամիզություն։ Միզապարկի լցվելու դեպքում արգանդը ճնշում է միզապարկի վրա եւ առաջանում է հաճախամիզություն։ Հղիները երբեմն մանավանդ հղիության վերջում մի փոքր այտուցվում են եւ վերջին ամիսների այտուցները մանավանդ նաեւ երբ որ պտղի գլուխն է իջնում արդեն եւ արյան հոսքը ստորին վերջույթներից հեշտությամբ արյունը անցնում է ներքև, բայց բարձրանալուց արդեն դժվարություններ է կրում, առաջանում է որոշ արյան կանգ եւ տալիս է, առաջացնում է ստորին վերջույթների փոքրիկ այտուցներ, դրանք էլ կարող են լինել հղիության ընթացքում։ Կան հղիներ, որոնք որոշ չափով զգում են ինչ-որ ձգվածություն արգանդի որովայնի շրջանում, անհանգստացնող բան չի, ուղղակի մենք խորհուրդներ ենք տալիս, ինչպես նախ պետք է հանգստանան օրվա ընթացքում, իրենց ռեժիմը հանգստի պետք է ճիշտ կազմակերպեն, որպեսզի այդ ձգվածությունը ավելի շատ չլինի։ Սրանք այն ֆիզիոլոգիական փոփոխություններն էին, որոնք կնշեի առողջ հղեություն տանող յուրաքանչյուր կին, որոնց նկատելու դեպքում ոչ մի անհանգստության կարիք չկա։
Այժմ ներկայացնում ենք հղիության ընթացքում հանդիպող այն փոփոխությունները, որոնց նախանշման պարագայում հղիկինը պետք է զգուշանա եւ ուշադրություն դարձնի այդ փոփոխություններին։ Այլ կերպ ասած, հղի կնոջ օրգանիզմում կարող են ի հայտ գալ այնպիսի փոփոխություններ, որոնք վտանգավոր են եւ մոր եւ ոտքի առողջության համար։ Հետևաբար, վտանգի նշաններ նկատելուն պես հղիկինը պետք է հայտնի իր հղիությունը վարող բժշկին։ Երբեմն կնոջ մոտ առաջանում են փոփոխություններ, որոնք իրոք վտանգ են ներկայացնում հղիության ընթացքի համար եւ պտղի համար։ Ես կուզենայի, որ հղին իմանար, որ դեպքում նա պետք է շտապ դիմի բժշկի, որ դեպքում նա կարող է դիմել, բայց ոչ շտապ, որպեսզի ժամանակին կանխվեն հղիության բարդությունները։ Իսկ վտանգի նշանները ըստ բարդությունների բաժանվում են երկու խմբի. Նշաններ, որոնց դեպքում պետք է անհապաղ վարկյան առաջ դիմել բժշկի, եւ նշաններ, որոնք նույնպես վտանգ են ներկայացնում, բայց թույլատրելի է ինչ-որ ժամանակ սպասել եւ առաջինիսկ հնարավորության դեպքում դրանց մասին հայտնել հղիության ընթացքը վարող բժշկին։ Եվ այսպես, որոնք են այն նշանները, որոնց պարագայում հղիկինը պետք է չսպասի եւ անհապաղ դիմի բժշկի, քանի որ ժամը, նույնիսկ կրոպեները նշանակություն ունեն եւ համարվում են վտանգավոր հղիության ընթացքի, մոր եւ պտղի առողջության համար։ Ամենառիսկային վտանգի նշաններից է համարվում արյունային արտադրությունը։ Կապ չունի արյունային արտադրության քանակ ինչպիսին է։ Եթե կա արյունային արտադրություն եւ հղիություն, նա շտապ պետք է խորհրդակցի իր բժշկի հետ։ Նա կարող է մտածել, լավ, գիշերով չգնամ, քիչ է արյունը, առավոտյան կդիմեմ, բայց մինչեւ առավոտ արդեն պտուղը կլինի արդեն մահացած, իսկ հղի կնոջ վիճակն էլ կլինի շատ ծանր վիճակում, որ մենք չգիտենք ինչով դա կավարտվի։ Հղիկինը պետք է անհապաղ դիմի բժշկի, եթե նա ունի ցավ որովայնի ստորին հատվածում։ Ցավը որովայնի շրջանում սովորաբար ամենաշատը խոսում է վիշման վտանգի մասին, սպառնացող վարժան ծննդաբերության մասին։ Այսինքն դա նշանակում է ցավը հղիության ընթացքում դա սովորական երևույթ չէ, որ դա ուղղակի փոքրիկ այդպես նշան չի, որին կարելի է ուշադրություն չդարձնել եւ անտեսել։ Իսկ ժամանակին դիմելու դեպքում ուրեմն մենք կարող ենք կանխել վաղժամ ծննդաբերության վտանգը։ Ուժեղ գլխացավերը հղիության ընթացքում արյան ճնշման բարձր լինելու մասին են վկայում, ինչը նույնպես բարձր ռիսկային վտանգի նշան է հղիության ընթացքում, ինչի պարագայում հղիկինը պարտավոր է անհապաղ դիմել բժշկի։ Բարձր ճնշման հետևանքով շատ վատ հաստի առաջ կանգնել։ Մենք կարող ենք ունենալ գլխուղեղի ինսուլտ, կարող ենք ունենալ տարբեր տեսակի նույնիսկ տեսողության ընդհանրապես բացակայություն, կուրություն։ Բարձր ջերմությունը հղիության ընթացքում կարող է երիկամային ցավերի հետ զուգորդվել, ինչը նույնպես բարձր ռիսկի վտանգ է համարվում հղիության ընթացքում, ինչի դեպքում հղիկինը անհապաղ պետք է դիմի բժշկի խորհրդատվությանը։ Հղիների մոտ շատ հաճախ է հանդիպում ջերմության բարձրացում և ցավ երիկամների շրջանում, որը լինում է երիկամների ավազանի բորբոքման հետևանք, որտեվ դա ինտոքսիկացիա է առաջացնում, որը կարող է ազդել եւ պտղի ներարգանդային վիճակի վրա, եւ հղի մոտ առաջանում է շոկային ցավից շոկային ռեակցիա, որի պատճառով կարող են հետևել նաեւ արգանդի կծկանքները եւ վաղաժամ ծննդաբերության սպառնալիքը։ Յուրաքանչյուր պտուղ ունի շարժումների իր յուրօրինակությունը։ Եթե նկատում եք, որ պտղի շարժումների թիվը կտրուկ դվազել կամ խիստ ավելացել է, անհապաղ դիմեք բժշկի խորհրդատվությանը։ Շատ դեպքերում հղիկինը կարող է չտարբերել պտղաջրերի արտահոսքը շփոթելով այն մեզի հետ։ Անհապաղ դիմեք բժշկի, եթե կասկած ունեք, որ պտղաջրերի արտահոսք եք ունեցել։
Սրանք նշաններ են, որոնց դեպքում ժամանակին երկինը դիմում է օգնության, սրանք հաղթահարվող սիմպտոմներ են, հաղթահարվող բարդություններ են, կարող են հետագա բարդությունները կանխարգելել կամ ծննդալուծել կնոջը, կամ պահպանել հղիությունը, կախված ախտաբանության բնույթից, ծանրության աստիճանից։ Հարգելի հղիներ, հիշեք, որ այս վտանգի նշանների հայտնաբերման պարագայում դուք պարտավոր եք դիմել բժշկի խորհրդատվությանը։ Սրանք նշաններ են, որոնք սպառնալիք են ձեր և ձեր ապագա երեխայի կյանքի համար, և վայրկյան առաջ բժշկին այցելելով դուք կարող եք փոխել իրավիճակը։ Կան այնպիսի վտանգի նշաններ, որոնց ժամանակ հղին նույնպես պետք է դիմի բժշկին, բայց ոչ անհապաղ, պետք չէ դրա համար անմիջապես ստացիոնար գնալ, գիշերը տան խիստ անհանգստանալ եւ այլն։ Իսկ որոնք են այն նշանները, որոնք ծայրաստիճան ռիսկային չեն, պարզապես պետք է ուշադիր լինել նաև դրանց պարագայում։ Սխումները հղիության ժամանակահատվածում համարվում են նորմալ եւ օրինաչափ երևույթ, սակայն եթե սխումները չեն դադարում երկրորդ եռամսյակում եւ դրանց թիվը հասնում է օրական 5-ից 6 անգամի, հայտնեք այդ մասին ձեր բժիշկ գինեկոլոգին։ Ամեն սխման ժամանակ նա մեծ քանակությամբ հեղուկ է կորցնում, օրգանիզմը ջրազրկվում է, արյունը խտանում է եւ արյան խտությունից դժում է նաեւ պտղի ներարգանդային զարգացումը։ Խորհրդակցեք ձեր բժիշկ գինեկոլոգի հետ, եթե նկատում եք, որ արտադրության քանակը հղիության ընթացքում զգալիորեն փոխվել ու շատացել է։ Այն կարող է մի շարք հիվանդությունների մասին վկայող ազդանշան լինել։ Եթե փոխվում է արտադրության բնույթը, կնոջ մոտ առաջանում է քոր, մրմռոց, առատ արտադրություն, հոտով, յուրահատուկ փոխվում է արտադրության գույնը, դառնում է դեղնա կանաչավուն եւ այլն, դա արդեն կարող է սրավարակի նշան լինել, որի ժամանակ հղին պետք է դիմի բժշկի, պարտադիր չէ, որ գիշերը դիմի, դիմի ստացիոնար, նա կարող է հաջորդ օրը անպայման գնալ տեղեկացնել դրա մասին իր տեղամասային մանկաբարձ գինեկոլոգին։ Հարգելի հղիներ, եթե հղիության ընթացքում նկատում եք մաշկի այտուցներ կամ ցանավորման երևույթներ, խորհրդակցեք ձեր հղիությունը վարող բժիշկ գինեկոլոգի հետ։ Խորհուրդ կտայի միանգամից չգնալ ուշհաստատություն, պոլիկլինիկա, այլ զանգահարի, տեղյակ պահի, որ իրեն մոտ եղել է շփում կամ կարմր ակտով, կամ ջրծաղիկով, կամ որևէ մեկի հետ, այդպիսի դեպքերում, եթե նա գա պոլիկլինիկա, նա կարող է այդ վարակը տարածել նաև մյուս հղիներին։ Դրա համար ճիշտ կլիներ ուղղակի խորհրդակցել բժշկի հետ եւ տնային կանչով հրավիրվել ինֆեկցիոնիստ, կախված հղիության ժամկետից կորոշվի հղիության հետագա ընթացքը ինչպես պետք է ընթանա։ Եթե ձեր նախորդ ծննդաբերություններն ավարտվել են կեսարյան հատումով եւ ներկա հղիության ընթացքում նկատում եք ցավ կեսարյան հատման սպի շրջանում, նույնպես պետք է հայտնել այդ մասին հղիությունը վարող բժիշկ գինեկոլոգին։ Ընդհանրապես սպի շրջանում ցավ չպետք է լինի։ Եթե նա այդ ցավը առաջանում է, ուրեմն դա կարող է սպի ոչ լիարժեք վիճակ լինել, որի ժամանակ արդեն կեսարյան հատումը, որը պլանավորված էր 2-3 շաբաթ առաջ հետո անել, այս դեպքում բժիշկը կորոշի, երբ պետք է կատարվի կեսարյան հատումը։ Սրանք այն հիմնական վտանգի նշաններն են, որոնք ամենատարածվածն են հղիների շրջանում։ Սակայն յուրաքանչյուր կնոջ հղիություն կարող է արտահայտվել մի շարք առանձնահատկություններով։ Հարգելի հղիներ, յուրաքանչյուր արտասովոր փոփոխություն, որ նախկինում չի արտահայտվել, խորհրդակցեք դրանց մասին ձեր հղիությունը վարող բժշկի հետ։ Ձեր զգոնությունն ու ուշադրությունը կարող է ձեզ ազատել մի շարք ռիսկային բարդություններից։ Այն խնդիրները, որոնք կարելի է իսպառ և անհետևանք վերացնել հայտնաբերման պահին, հայտնի չէ, ինչով կարող է ավարտվել հետաձգելու պարագայում։ Վտանգի նշանների դեպքում, եթե հղին ժամանակին դիմի իր տեղամասային բժշկին կամ ստացիոնար, կկանխվեն շատ բարդություններ,
որի հետևանքով չեն վիժվի շատ հղիություններ։ Այդ ամենը կանխելու համար ընդամենը պետք է մեկ բան՝ ուշադիր հետևել հղիության ընթացքին, վտանգի նշանների հայտնաբերման դեպքում դիմել համապատասխանաբար բժշկին կամ ստացիոնար։ Եվ մենք ունենանք առողջ երեխաներ, մենք կունենանք երջանիկ ծնողներ։ Ցանկացած բնույթի փոփոխություն, որը անսովոր է, որը մինչ այդ չի եղել, որը խանգա ազդում է ընդհանուր վիճակի վրա, եւ տրամադրության, եւ ինքնազգացողության, եւ աշխատունակության, առաջացնում է թուլություն, անտարբերություն, պետք է պատճառ դառնա բժշկական օգնության դիմելու համար։ Հարգելի հղիներ, հիշեք եւ նկատի ունեցեք, որ հղիության ընթացքում օրգանիզմում փոփոխությունները շատ արագ են տեղի ունենում եւ րոպե առաջ բոլոր նշված վտանգի նշանների դեպքում բժշկին դիմելը, խորհրդատվություն եւ բուժում ստանալը կարող է որոշիչ լինել ձեր եւ ձեր ապագա երեխայի համար։ Եղեք առողջ եւ տեղեկացված։